այս ուղղությամբ կրակոցներ են լսվել, գյուղն է թիրախավորվել, թե կրակոցներն անկանոն են եղել։ Կրակոցները լսվել է, բայց գյուղը չի, գյուղի վրան չի։ Եղել է ամեն օր, հեսա 5 օրից ավել է, գիշերները կրակոցները կա։ Բայց չենք իմանում գյուղի վրան է թե չէ։ Այս կրակոցները կա։ Գիշերվա ժամերին, ժամը 1 լինում է։ Հենա իրանց վրի պոստերից։ Բայց Ուր են իրանց պոստերը։ Այն վերև, սարի վերևինն է, մի հատ էլ էս վերևը։ Դե կրակոցները կա, բայց չեմ կարող ասեմ։ Գյուղի վրան է, որտեղ անպայման է։ Ինչ նպատակ ունեն։ Շատերն ասում են, ուզում են, որ Չեմ կարող գյուղը դատարկվի, բայց ես տեսնում եմ, որ գյուղում բնականոն աշխատանքները շարունակվում Չեմ են։ կարող ասեմ ինչ նպատակ, բայց գյուղը պիտի դատարկենք, մենք մեր գյուղում մնալու ենք։ Դատարկելի ժամանակ էլ չկա, չենք ուզում։ Իրանք թող ինչքան ուզում են կրակեն, դե թե հեն այս առավոտը ես էլ եմ պոստեր եմ բարձրանալու, բայց չեմ կարող ասեմ ինչ է ոնց։ Բայց վտանգավոր բանն է, վտանգավորն հենց հա որ կրակում են, կարող է գյուղի վրան էլ թխեն, անպայման չենք տեսնում։ Դե որ թխեն ինչ որ մինի տանիքը կվնասվի կամ մինի կրիչը կրում, դե ամեն դեպքում կրակոցները կա գիշերվա ժամերին։ Այս մոտակա իրենց զբաղեցրած դիրքերից։ Հա, լրիվ իրանց դիրքերից է։ Այն է, այն թմբի վրայից կրակում են, ստեղից հերթով կրակում մինչև էս Խոզնավարի թևը։ Այդ թմբի վրայից որ ասում եք, վերևում, այս մեջտեղին է, հա։ Այն է, այն ժառի վրան որ քանդած է, հողը որ թափած, այն իրանց պոստն է։ Մենք էլ իրա տակին ենք այնելու։ Այսինքն բարձրադիր դիրքում են իրենք։ Բարձրադիր դիրքեր իրանց մոտ է։ Բայց դե սենց էլ չի պետք լինել, կառավարությունը թող սրա մասին էլ մտածի, որ այս ժողովուրդը մեղք է։ Նայես չի, ոչ մինի գյուղը չի լքում, ոչ էլ պատրաստվում է։ Բայց դե սենց էլ չի պետք, գյուղին պիտի պահել։ Այն անում են, սմեն եկում են, գիշեր դուս ենք եմ գյուղա մեջ, բայց դե սենց էլ չի պետք։ Է կրակոցներ կա, չեմ կարող ասեմ։ Այսինքն գյուղացիները մի մարդու պես հերթապահում են։ Հա, հելնում են գիրիգուները գյուղա մեջ, հենց որ, բայց դες դա ասեք հելնելուն դա որպես գյուղը անիմաստ է, նես շտաբի մոտ վсё։ Որ ասեք պոստ եք պահան գյուղա մեջ չէ։ Դե մեր գյուղապետի հետ միասին հելնում ենք պոստերը, բայց դե սենց լավ չի էլի, երեխեք լրիվ վախում են։ Ուղղակի մենք մեծ ենք, երեխոց հույս ենք տան, բայց դե սենց էլ չի պետք։ Մենակ կառավարությունը ինչ կորոշի։ Ասում են խաղաղության են գնում։ Ես կարող չեմ ասել խաղաղության են գնում, բայց խաղաղության մի մասնիկ էլ այս չեմ տեսնում։ Ասեք խաղաղության են գնում ու դրանից հետո կրակում են գյուղի վրան։ Գյուղի պոստերին լրիվ կրակում են։ Դա կոչվում է խաղաղություն։ Չեմ կարող ասել։ Ես խաղաղության նմուշ չեմ տեսնում։ Միգուցե հետո լինի, բայց իմացողը չեմ կարող ասել։ Ամեն դեպքում թող նայեն էլի գյուղացիք ինչ ասեն։ Համբերություն ձեզ, շնորհակալություն։ Այս վերջի կրակոցների հետ կապված 6 օր է նույն ժամին սկսում են, նույն ժամին ավարտում։ Քանիսին են սկսում։ Երևի 10 անց կեսի, 10 անց 20, պրիմերնը մինչև 4 անց կեսի սահմաններում կրակում են մի քանի անգամ։ Դե տենց չի, ասի ինչ որտեղ տներին նկատի ունենալով կրակել չէ, տենց բան չի եղել, որտեղ տենց լուր չենք լսել։ Պարզապես գյուղի վրայով կրակում են, դեպի սարերը, չգիտեմ ուր ուր։ Ասում են ինչ որ խաչ կա այստեղ, այդ խաչի ուղղությամբ են կրակում։ Այդ որ խաչն է, ցույց կտաք։ Գյուղի վերևին է խաչ ունենք, երկու հատ խաչ քար կա դրած, տենց կրակում են այս կողմից, այն կողմից։ Ամեն դեպքում տների վրա չի ասի որ կրակում են։ Դե տենց այնքան որ չգիտեմ ինչ պլաններ ունեն առայժմ տենց։ Շատերը ասում են, որ այս կրակոցները նպատակ ունեն նաև գյուղացիներին վախեցնելու, գյուղը դատարկելու, այս առումով ինչ կարող եք ասել։ Դե միգուցե այդ պլանը կա ինչ որտեղ վախեցնելու ժողովրդին, բայց դե մենք երևակայի մեր գյուղը, մեր գյուղի ծնվել ենք, ստեղ էլ ապրելու ենք։ Մեր գյուղը չի միայն սահմանամերձ, կարելի ասած ամբողջ Հայաստանը։ Դա խաղաղությունը ամենակարևոր, ամենաթանկագին բանն է, որ ցանկանում ենք։ Այս պահին հələ որ ես անձապի, դա իմ կարծիքն է, չեմ տեսնում այդ խաղաղությունը, որ լիովին կկնքվի, որտեղ ամեն դեպքում ադրբեջանցիները իր կետերն են նորից դնում, չգիտեմ, սահմանադրության փոփոխություն, տո միջանցք, տո են, տո են, որը ամեն ինչ էլ վնաս է մեզ, կասեի։ Ամեն դեպքում անձամբ ես ծնվել եմ այստեղ, ստեղ էլ կմահանամ, ոչ մի տեղ չեմ գնա, Մինչև վերջը պետք լինի կպայքարենք էլ։ Իսկ իշխանությունից Զենք տան կկռվեք էլ։ Կռվել ենք, էլի կկռվենք, բա ինչ կանենք։ Մեր հողը ջուրը ուր թողնենք գնանք, մեր գերեզմանները ում թողնենք գնանք։ Դե այդքանը կասեի, դե լուրջ է պահը, չգիտեմ նրանց մտադրությունը։